Ապրիլի 17-ին Հրազդանում կայանալի կընտրություններին գրանցվել են 3 թեկնածուներ. Գործող քաղաքապետ հանրապետական Արամ Դանիելյանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Սասուն Միքայելյանը, հայկական վերածնունդ կուսակցության անդամ Արթուր Միսակյանը։ Ինչպես է գնահատում նախընտրական այս փուլը, հարց ուղեցին քաղաքապետի թեկնածու Արամ Դանիելյանին։ Շատ նորմալ եւ խաղաղ, մենք դրամադրված ենք շատ գրագետ դրաշապ կազմակերպել, հանդիպել մեր ընդրողներին, հրազդանցիների, ներկայացնել մեր քաղաքի խնդիրները, նրանց լուծման ուղիները քննարկել, մեր քաղաքը շատ խաղաղ քաղաք է, որոշ մարդիկ ուզում են ինտերիերում անցկացնել, բայց մենք դա թույլ չենք տա, մենք գրագետ դրական շտաբ, որտեղ շտաբի պետը տեղացի է, գիտի մեր քաղաքի խնդիրների մասին, եւ դրանց լուծման ուղիները գիտի։ Ծանոթ եք ընտրական օրենսգրքին, ձեր դիրքորոշումը ընտրական օրենսգրքի վերաբերյալ։ Տեղյակ եմ եւ կասեմ, որ հիշելու Հայաստանի Հանրապետության նախագահի Սերժ Սարգսյանի ջանքերի շնորհիվ նոր ընտրական օրենսգիրքը նոր ուղղական փուլ է մտնում, բազմաթիվ առաջարկություններ է արվում, տեսնում ենք լրատվամիջոցներից ընդդիմության միջոցով, ինչպես նաեւ հասարակական կազմակերպությունների միջոցով և մասնակիցների մոտ խորը վերլուծություն է անցնում, կարծում եմ, որ առաջիկայում կունենանք այնպիսի ընտրական օրենսգիրք, որը կապովի մեր երկրի ժողովրդավարության գործընթացներ։ Եթե միայն օրենսգիրքով լինի, իմ կարծիքով դա ճիշտ չէ, պետք է քաղաքական կանխներ լինի, որպեսզի ամեն ինչը նորմալ լինի մեր երկրում։Այդ ժամ չի մնացել եւ մենք էլ պետք է հայտարարենք մեր անկախությունը եւ հայկական գավառների ղեկավարությունը։ Ես մեր արխիվներն են ընդհանրապես։ Այստեղ ունենք մենք դաշնակցության արխիվներ 1890-ից սկսած մինչև 1925 ցանգակրված եւ մասը դիպանան իրամահանալուց հետո մնացին այնտեղ, մեկ մասը ուղարկվեց այստեղ։ Իսկ 4-րդ գլխավոր բաժինը հանրապետության արխիվներ ցանգակրված, որն ընդհատվում է ուսուցչական որոշում, որ բացեն արխիվները, բայց ավելի ճիշտ է ֆինանսական եւ մարդուժի բագասի պատճառով։ Ուրեմն ընդհանրապես այս արխիվներն են։ Այստեղ նաեւ ունենք շարնագությունը արխիվների, միջին վրա էներգիացնը մեզ իրական մանավանդ սպիրկի համար մեր համաշխարհային ուժը կոյդելու եւ մեզի համար հատկապես քուսակության համար էներգիացնը մեր ղեկավար թերը ըստ աշխատանքի մեջ մեր գաղտնիները վայելու։ Եթե վարգյան մանդատարնակ մեզի հետ են այս իրգուն մեր ծավալը ընդանիք է գա հոս շշնային մագարտակի հոմ էներգիացուցիչ հայոցնա միության դեղական երկու մասնաճյուղերու էներգիացուցիչներ հայոցնա միության գա հոմետմենի շշնային եւ դեղական մարմիններու էներգիացուցիչներ գա մեզի հետ հայ երսրտական միության թե շշնային թե դեղական մարմինի էներգիացուցիչ գա մեզի հետ գոմիդեներ մեր շրջանեն գա պրովիդենսի գոմիդեն էներգահոս գա լովլի գոմիդեն որ 1894-ին հիմնված է գա ուստրի գոմիդեն եւ գա անշուշտ բոստոնի գոմիդեն եւ գա գետրոնական գոմիդեն ասմեր ընդանիքն է այսօրվա մեր ղեկավար դառնի
եւ աս 100 տարի ավելի բահած ենք ոչ միայն Բոստոնը, բայց ամբողջ մեր սպիրկի աշխատանքները, բայց ամբողջ մեր սպիրկի աշխատանքները։ Եվ աս ասեմ բարձրապես ստեսի բարի եկակցելու Ամերիկա, մարդ մեր տանաս, մեր Հայաստանը մարդկային իրավունքներով ճանաչման կետում։ Իսկ մեջ դեր ուներ հատոր համարորի, կուզեմ եմ նույնան ընսել, որ ամբողջ կյանքիս մեջ և ապական սիրտս հոգիս մեր հայության հետ է, վարկավաճում ու կուզեմ դեսն Հայաստանի, և միջազգային մակարդակը վրա տեսնել Հայաստանը մեր հույսն է և պապակն է, որ սպիրկը կանգնի Հայաստանի հետ միասին արժեցնենք մեր երկրին ապական մեր հաջորդ սերնդեսին։ Անպայման։ Ազգային ժողովի ընդդիմադիր 3 խմբակցություններ քննադատում են Գևորգ Սաֆարյանի կալանքը երկարաձգելու դատարանի որոշումը։ Հայազգային կոնգրեսը հատուկ հայտարարությամբ է հանդես եկել, պնդելով, որ Սաֆարյանը քաղբանտարկյալ է։ Կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի խոսքով այս գործը հենց սկզբից էլ քաղաքական բնույթ է ունեցել։ Վստահ է, նաև փորձում են պայքարող երիտասարդներին հեռու պահել փողոց դուրս գալուց։ Իրենց կարծիքով ուզում են ոգի ակցիաները հենց սաղվում ճշել, որ այլ մարդիկ վախենան, չմիանան նմանատիպ ակցիաներին։ Բնականաբար մենք չենք կարող անտարբեր մնալ և պահանջում ենք անմիջապես ազատել Գևորգ Սաֆարյանին։ Ես կարծում եմ, որ իշխանությունները պետք է հասկանան, որ սա արդեն դառնում է պրոբլեմ նաև Հայաստանի իմիջի համար։ Ընդդիմադիր պատգամավորը կալանքը երկարաձգելու հիմնավորումը անհեթեթ է համարում։ Նա այսօր կոչ արեց նաև մյուս քաղաքական ուժերին դատապարտել Սաֆարյանին ճաղերի ետևում պահելու որոշումը և պահանջել նրա անհապաղ ազատումը։ Վաղն արդեն Գևորգ Սաֆարյանի փաստաբան Տիգրան Հայրապետյանը կալանքի որոշումն է բողոքարկելու։ Նա ազատությանը փոխանցեց, որ դիմելու է վերաքննիչ դատարան։ Բոլոր որոշումները բողոքարկել անհրաժեշտ է նաև հետագայում եվրոպական դատարան դիմելու համար։ Սաֆարյանի կալանավորումը դատապարտող Զարուհի Փոստանջյանը վստահ է, այս որոշումները մի օր Հայաստանի դեմ են դուրս գալու, քանի որ եվրոպական դատարանում Սաֆարյանը կհաղթի։ Ազգային ժողովի ժառանգություն խմբակցության պատգամավորի խոսքով կալանավորման համար հիմքեր պարզապես չեն եղել։ Եթե չլիներ քաղաքական պատվեր, ապա նույնիսկ միջնորդություն չէր լինի կալանքը երկարաձգելու վերաբերյալ։ Ասենք այդպես, որ փաստորեն որ երտան հուզած փետրվար մարտ արդեն մտնում են ապրիլ ամսվա մեջ, սա պարզ հասարակ գործ է, կան տեսանյութեր, ամեն ինչը կա, ամեն ինչ ակնհայտ է, այսինքն նույնիսկ քննությունը պետք չէ, որ երկարաձգվի շուրջ 4 ամիս։ Գևորգ Սաֆարյանը ձերբակալվել է Ամանորի գիշերը, ապա 2 ամսով կալանավորվել իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքով, այնուհետև կալանքը երկարաձգվել է։ Ուրփատորը, Արաբկիր և Քանաքեր Զեյթուն համայնքների ընդհանուր իրավասության դատարանը ևս 1.5 ամսով երկարաձգեց Սաֆարյանի կալանքի որոշումը։ Նրա փաստաբանի խոսքով, որպես հիմք ներկայացվել է Ամանորի գիշերվա տեսանյութը, որտեղ երևում է հարվածող մի ոտք, և հիմա այդ ոտքի տիրոջը գտնելու համար Գևորգ Սաֆարյանի կալանքը երկարաձգվում է։ Հայազգային կոնգրեսի և ժառանգության մտահոգությունը կիսում է նաև ազգային ժողովի օրինաց երկիր խմբակցությունը։ Պատգամավոր Մհեր Շահգելդյանը ազատությանը փոխանցեց, որ իրենք դեմ են կալանքի երկարաձգմանը, և այս գործում իրավական և քաղաքական միտումներ են տեսնում։ Իշխող հանրապետականները Սաֆարյանի գործը չեն մեկնաբանում, պնդելով, որ դա իրավապահ տիրույթի խնդիր է։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը դիմել է ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանին, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովանես Սահակյանին և կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանին 4+4+4 ձևաչափով ընտրական օրենսգրքի շուրջ քննարկումներ անցկացնելու վերաբերյալ։ Իշխանապահության 3-րդ փորձը նախաձեռնած Նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատը մերժում է, մեջբերում է հանցագործի հետ նույն սեղանի շուրջ նստելու գաղափարը։ Ժիրար Սեֆիլյանը հայտարարում
հայտարարում է, որ դա պարզապես կնշանակի գործընթացի լեգիտիմացում։ Մինչդեռ Նոր Հայաստանի մաս կազմող ժառանգությունը թե պետպաշտոնական առաջարկ առայժմ չի ստացել, չի բացառում մասնակցությունն այդ ֆորմատին։ Ինչ վերաբերում է նրան, որ լեգիտիմացնում ենք թե ոչ, այդպիսի մտավախություն իսկապես կա պան Սեֆիդյանի կողմից, բայց մեկ այլ իրավիճակ է, դեֆակտո իրավիճակ գոյություն ունի եւ նույնիսկ եթե դու պատերազմես, վերջում պատերազմող կողմերը ասենք իարդ բանակցությունների նստում են, չէ՞։ Արմեն Մարտիրոսյանն ասում է, իշխանությունները զիջումների կգնան միայն մի դեպքում, երբ լինի հասարակական լայն կոնսոլիդացիա։ Եթե մենք բոլորս նաև փողոցից ճնշում իրականացնենք, հրապարակներից ճնշում իրականացնենք, այս երկու գործընթացները, այս երկու հոսանքները իար զուգորդելով, կարծում եմ այդ դեպքում նոր իշխանությունները որոշակի զիջումների կգնան։ Չեմ տեսնում այլ ճանապար որոշակիորեն առաջ մղելու այդ առաջարկները, քան հրապարակներ, փողոցներ մեր քաղաքացիների պայքարով ակտիվացնելով, գումարած դրան միջազգային գործընկերների հետ նորից շարունակել աշխատանք ակտիվ։ Հրապարակախոս Զարուհի Հովանիսյանը մինչդեռ առաջին լրատվականյա զրույցում ասաց, որ գործընթացին պետք է նայել հենց սկզբից, որքանով էր լեգիտիմ այս ընտրական օրենսգրքի հրապարակումը, որքանով էր այդ հրապարակումը թափանցիկ, որքանով էին կուսակցական համակարգը եւ քաղաքհասարակությունը ներգրաված, եւ հետո նորից մտնել նույն գետը։ Հիմա վերստին մտնել այդ նույն ջուրը, ինչ որ տեղի ունեցավ սահմանադրական փոփոխությունների ժամանակ, արդեն պատրաստի ստանալ մի հատ մեծ փաթեթ, միևնույն ժամանակ ունենալ բավական լուրջ վերապահումներ դրա նկատմամբ եւ նորից լեգիտիմացնել մասնակցայնությամբ, ես չգիտեմ որքանով կհաջողվի։ Մասնակցայնությունը միշտ ցանկալի է, երբ գիտես, որ կգրանցես որևէ փոփոխություն։ Երբ ի սկզբանե է գործընթացը լեգիտիմ չէ եւ քեզ ուղակի ներքաշում են, որպեսզի լեգիտիմացնես նեն այն ոչ լեգիտիմ գործընթաց, ինչպես սահմանադրական փոփոխությունների ոչ գործընթացը, ես կարծում եմ էֆեկտիվ չի լինի։ Իշխանությունները բավականին խորամանկ են, նշում է Հովանիսյանը։ Միտումնավոր այնպիսի դրույթներ են դնում, որ մեծ աղմուկ բարձրանա, դրանք հետագայում կփոխեն եւ կներկայացնեն որպես փողզիջում։ Ծուղակն են գցում նրանք, ցանկացած թե հասարակական սեկտորին, թե կուսակցությունների, նրանք գցել են ծուղակը, կմասնակցես միգուցե ինչ որ փոքրիկ փոփոխությունները լինեն, բայց գլոբալ կմնա նույնը, չմասնակցես այդ փոքրիկներն է չեն փոխվի եւ կմնա նույնը։ Այսպիսի մի երկակի ստանդարտների եւ երկակի մտածմունքների առիթ է հանդիսանում այս ամբողջ գործընթացը։ Ժողովրդավարության ազգային պլատֆորմի ներկայացուցիչ Դավիթ Հովանիսյանը մեծ զրույցում նշեց, որ եթե մեր իշխանությունները ցանկանային բարելավել ընտրությունների որակը, ապա նման ֆորմատ հենց իրենք պետք է առաջարկեին, բայց քանի որ նման իշխանությունը Հայաստանում չկա, իրենք են դա փորձում անել, կոնսոլիդացնելով եւ միջազգային կազմակերպությունների միջոցով իշխանություններին ճնշելով։ Մենք ինչու ենք միացել այս process-ին, որովհետև գտնում ենք հիմա կա հնարավորություն ճնշումներ գործադրելու իշխանության վրա եւ ստիպելու նրան կատարելու այդ զիջումները։ Բնականաբար իշխանությունը ինքը այդպիսի ցանկություն չունի եւ հակառակը, ինչպես արդեն ասվեց, ունի ցանկություն միայն հակառակի, բայց քանի որ այս անգամ ունենք միջազգային հանրության վերաբերմունքի կտրուկ փոփոխություն, ես կարծում եմ դա ամենարեալ գործիքն է, ամենարեալ, հա, հնարավորությունը ստեղծվել միջազգային հանրության ճնշման միջոցով, քանի որ իշխանությունը հասկանում է միայն ճնշման լեզուն եւ ուրիշ ոչ մի բան, ստիպելու նրանց գնալու այդ կարևոր զիջումներին։ Մարիամ Գրիգորյան, Վրեժ Մարկարյան, Մարաթ Հովանիսյան, առաջին լրատվական։ Ձկնաբաններն անհանգստացած են, Սևանի Սիգի վերականգնումը կրկին վտանգված է։ Վերջին 2-3 տարում էնդեմիկ ձկանպաշարները 8 տոննայից հասել էին 400-450 տոննայի, սակայն հիմա որսագողերի թեթև ձեռքով վաճառքի համար արգելված ձուկը հայտնվում է վաճառասեղանին։ Կենդանաբանության և հիդրոլոգիայի գիտական կենտրոնի տնօրեն Բարդուղ Գաբրիելյանը շեշտում է. Ամեն տարի բնապահպանության նախարարությունն արգելում է սիգի որսը, սակայն այս տարի ևս վաճառքի դեպքեր արձանագրվել են։ Ինչ որ այսօր տեսնում ենք, դա ոչ թույլատրելի որս, այսինքն արգելքի ժամանակ որս են անում, որովհետև գիտեմ, որ բնապահպանական նախարարությունը թույլատրություն սիգի որսի ամբողջ տարվա ընթացքում չի տալի։ Երևանի տարբեր շուկաներում ձուկ վաճառողները կտրուկ են, սիգ չունենք, արգելված է օրենքով։ Սակայն առանց տեսախցիկի խոստովանում են, եթե ոչ իրենք, ապա այլ վաճառողներ կան, բերում են, արագ վաճառում ու հեռանում։ Ուզում զատիկին չեղավ, զատ դա սիգնա էլի, սիգինա վերաբերում Սևանի։ Իշխանը Սևանի շատ փակ կլինի։ Իսկ սիգնին չարժի, չքան օրը միջքանը։ 500 դրամից սկսվում է։ Հա, փոքրներն է 500։ Տարբեր գների կան։ Դուք վերավաճառում եք, ասենք ցեզ բերում։ Ես չեմ վաճառում, ինքը անձամբ սիգ բերում։ Բերում ես կոնկրետ չունեմ։
ասել բողոքը գալու մա ու ասում են հաջողություն 450 տոննան անգամ բավարար չէ, որպեսզի սիգի պաշարը համարվի արդյունագործական քանակի։ Կենդանաբանության և հիդրոլոգիայի գիտական կենտրոնի տնօրենի կարծիքով սիգի որսը թույլատրելու համար լճում գոնե 1000 տոննա այդ տեսակի ձուկ է պետք ապահովել։ Միայն թե շարունակվող որսի պայմաններում դա քիչ հավանական է համարում։ Ցավոք սրտի, հիմա վերջի այդ ձմեռները մենք տեսնում ենք, որ ձվադրման ժամանակ ինչ անթույլատրելի է, շարունակվում է որսը և սիգը մայրական կազմը իր ձկնկիթով և որսվում է, ինչը եթե տենց շարունակվի, այսինքն էլի ձվադրման շրջանում շարունակեն որսալես մի քանի տարի, մենք վերադառնանք էլի նույն մի քանի տարվա առաջվա խզված պաշարներին։ Գաբրիելյանը կարծում է ձկնագողերի դեմ տուգանքներով պայքարելն անհրաժեշտ է, բայց ոչ բավարար։ Համալիս, որը համալիս լուծում պետք է գտնես հարցը, ոչ միայն օրինակ ընդերի բնապահպանական հետախարության ինսպեկտորները կամ ազգային պարկի պետք է տեղում պատշաճ, ուրեմն հսկողություն կազմակերպեն, բայց պետք է նաև մի քանի հարց լուծվի, ջրի հարցը, այսինքն աղտոտման հարցը, ջրի, պետք է լուծվի սոցիալ-տնտեսական հարցերը, տեղի բնակիչների, հա, որոնք ապրում են Սևանի այդ ավազանում։ Մասնագետը կարծում է, որ ձուկը ջրում պահելու լավագույն մեթոդը Սևանի ավազանում ապահովված գյուղացի ունենալն է։ Տարբերակներից մեկը էկոտնտեսության զարգացման համար նրանց արտոնյալ վարկերի տրամադրումն է։ Գյուղացին պետք է իմանա, որ ձուկ չորսալու դեպքում ապրուստի այլ միջոց կունենա։ Այդ դեպքում Բարդուղ Գաբրիելյանը համոզված է, սիգի վերականգնումն ընդամենը ժամանակի հարց կդառնա։ Արագածոտնի Ծաղկահովիտ համայնքում գյուղացիները հրաժարվել են միավորվել ու խորհրդային տարիների օրինակով կոոպերացիաներ ստեղծել։ Նրանց չեն հրապուրել անգամ գյուղնախարարության խոստումները, թե այսպիսով եկամուտը կմեծանա ու կկարողանան բարելավված արոտավայրերից օգտվել։ Ասենք միավորվանք, լավ, դառնանք, ասենք հիմի ես անհատ, իմ տնտեսությունը 5 տղամարդ ենք մեր տունը, 5 տղամարդով մենք չենք կրում մեր գործը կազմակերպենք։ Ինչ անենք, ասենք այդ հողից բացի գարուց, այդ տվյալ նույն հողն է, այդ նույն հողը պետք է ասենք խոսքերնա գելի նույն գարին տա։ Այդ 80 հեկտարի վրեն օրական 40 հոգով պետք է կռվինք, ոչ մի արդյունք չկա, ոչ մի բան չես գրա բանջարաբոստանային ցանես մի ծիրանի ծառ պետք է դնենք, ինչ անենք։ Ստեղ մեր մոտ մենակ լավ բռնումա, Սպուտնիկ անտենաներ, ուրիշ բան չի բռնում մեր մոտ։ Գյուղացիները պնդում են հարևան համայնքներում, որտեղ կոոպերացիաներ են գործում, այսպես ասած օլիգարխներ են իհայտ եկել։ Գյուղապետերը վերցրել են կա նորաշենում։ Գյուղապետն է, թե ովա վերցրել է մի հոգի։ Գալը աշխատցնում են վերջին երկու բանից խաբար չի։ Որովհետև մեծը կգնա կոլեկտիվի հաշվից պետության տված 50% գումարը պետությունից կվերցնի, իր տրակտորը նոր տեխնիկան կբերի, այն 50%-ն էլ ինքը կդնի, վաղային մնացածին է քսի։ Էս իմնա։ Գյուղնախարարության ծրագրերի իրականացման գրասենյակի տնօրեն Գագիկ Խաչատրյանը չի ընդունում քննադատությունը, թե արդյունքում խոշոր ֆերմերներն են շահում, իսկ փոքրերը մնում են ստվերում։ Ասում է, սա նախկին կոլխոզը չէ, որտեղ գյուղացին սեփականություն չուներ, բայց այստեղ ևս հավասարության սկզբունքն է գործում։ Իհարկե նման խոսակցություններ եղան, բայց ես միանշանակ դրա այդ համաձայն չեմ։ Եթե ծրագիրը չկար, էլի աշխատասեր ֆերմերները, որոնք ունեն շատ գլխականակ, շատ եկամուտ են ստանում, քան թե քիչ է։ Մինչև ծրագիրը։ Ծրագրից հետո բնական է։ Եվ այն ֆերմերները, որոնք հավասար պայմաններում ավելի քիչ գլխականակ ունեն, սա իրենց մեղքն է, իրենց ցանկությունն է սա։ Անասնապահական կոոպերացիաներ ստեղծելու ծրագիրը դեռ 2011-ից է մեկնարկել ու գործում է 950 գյուղերից 150-ում։ Կոոպերատիվ ստեղծելու համար գյուղացիները պետք է ոչ միայն միավորեն աշխատանքը, այլև 20%-ի չափով ներդրում կատարեն։ Արագածոտնի Բերքարատ գյուղում գումարը հավաքել են ու նոր տեխնիկայից հերթափոխով են օգտվում։ Մասնակցում ենք ընտանուր ժողովներեղնեմ շատ հարցերի վերաբերյալ, ավելի ճիշտ բանի են գալում եզրակացության։ Կազմակերպում ենք այդ գյուղատնտեսական աշխատանքները, այդ տեխնիկաները որ կան։ Մեզ եժան գներով այդ գործերը են մեն։ Կոլխոզի վաղտը կրայիր, սեքսո խոզի վաղտը գործը չերտայիր, այդ օրը թոքեց պասակալ են, բայց եմ երևի չկրան ասել, չերտաս, վերի երտաս։
Եվրամիության աջակցությամբ այս տարի 45 գյուղերում եւս նոր կոոպերատիվներ կստեղծվեն։ 2015-ին ընդունված օրենքի համաձայն գյուղացիներն իրենք էլ կարող են իրենց տնտեսությունը միավորելու ինքնուրույն որոշում կայացնել, սակայն հաճախ հրաժարվում են այս գաղափարից։ Գյուղնախարարության ծրագրերի իրականացման գրասենյակի տնօրեն Գագիկ Խաչատրյանի խոսքով խնդիրը մոտեցման մեջ է։ Դա իր բիզնեսն է, ասենք արագածոտնի վերին Սասնաշեն գյուղի բնակիչը պետք է իմանա, որ ինքը ապրում է այդ գյուղում, պահում է 10 գլուխ խոշոր եղջերավոր կենդանի, մի 30 գլուխ մանր եղջերավոր կենդանի, այլ հավեր, գյուղացական մշակաբույսեր եւ այլն, դա իր բիզնեսն է եւ ինքը պետք է աշխատի, որ այդ բիզնեսը կատարելագործի։ Այս հոգեբանությամբ, երբ որ մոտենան մարդիկ իրենց աշխատանքին, չեմ կարծում, որ որևէ մեկը հրաժարվի կոոպերացիայի անդամ դառնալուց։ Մարտի 11-ին Կոտայքի մարզի Խանաքերավան համայնքում ազգությամբ Եզդի Հայաստանի քաղաքացի Ազիզ Խուդոյանը դանակի հարվածներով դաժանաբար փորձել էր սպանել հարազատ հորեղբոր աղջկան 31-ամյա Ռուզան Խուդոյանին։ Ոստիկանության տարածած տեսանյութում Ազիզը առանց ափսոսանքի պատմում է իր գործած համցանքի դրդապատճառների մասին։ Հանի դանակով մազերից բռնի խփել եմ, ասես մենակ վիզը գլուխը աչքը վերան ասես ուրիշ մեկին մի տեսթե 7-7 հատ խփել եմ այդպես։ Ըստ տարածած տեղեկությունների, օտար տղամարդկանց հետ շփվելու համար է ազգությամբ Եզդի ուժողի հորեղբոր տղան մահացու հաշվեհարդար փորձել տեսնել արյունակից քրոջ հետ։ Եզդիները նման սովորություն են, վստահեցնում է Հայաստանի Եզդիների ազգային միության նախագահը։ Մեր ազատի մեջ դա յարգը կապ չունի, եթե որը մեկը կասի, որ կնոջ կարելի սպանել, տղամարդուն կարելի սպանել, այդ հարցով նման բան գոյություն չունի մեր ազատում։ Եթե մենք կասի, հերույ է մեր ազատներից, մեր սովորություն, նման բան գոյություն չունի։ Խանաքերավանում Ազիզ Խուդոյանի տանդուրը փակ է, Ազիզի եղբոր կինն էլ մեր հարցերին հրաժարվում է պատասխանել։ Ադաթը կա նման, թե չէ։ Իսկ կա տանաթը մեզ ունշում եքին զանգի կան խոսում։ Չէ, իմ ատունը չեն գործի են կեսը, հիվանդանոց են գնացել, բաժին են գնացել։ Գործած ոճիրը Եզդիների ավանդույթից չի բխում, բայց նրանց կողմից դա տապարտելի էլ չէ։ Եզդի տղամարդն անբարոյականություն չի կարող հանդուրժել, իսկ անբարոյական կնոջ հետ, նույնիսկ եթե նա քո արյունակից բարեկամն է, այդպես վարվելը արժանապատվության հարց է, վստահեցնում են Եզդիները։ Լավ բաներ չի անում, այդ աղջիկը անբարոյական դուրս գալի, տղեն քանի անգամ ասում է, չեն լսում, բան չեն անում, աղջկան վերց եմ տանում, խփում ադանակով։ Իհարկե, այդ նամուսի թասիբի կողմից շատ լավ արել, ված չի արել։ Եթե ջահելները իրանց կյանքը վարի են տալիս, ավելի լավ է, քան թե մարդ անօրենք բան տենա, քան թե մարդ անբարոյական բաներ տենա, չի կարելի մեզ համար։ Մենք աման չմենք, որ տանից դուրս գանք, մենք հարևանի երեսը տենանք, մեզ համար չի կարելի, մեր Եզդիների օրենքի համար բաբշե չի կարելի, մեր ղեկավարները չեն ուզում, պարոն Թամոյանը բաբշե չի ուզում այդպես անբարոյական բաներ լսի։ Մի տղեն ված չի արել, շատ լավ բաներ արել նամուսի թասիբի համար, ես իրան լավ եմ, լավ գնահատական եմ դնեմ, իհարկե ես կխնդրեմ օրգանի աշխատողներին այդ տղային թող բարձր պատիժ չտան, այո։ Տղեն մեղավոր չի, աղջիկն է մեղավոր։ Այդ տղեն, որ այդպես է վարվի, շատ լավ բան արի, եթե այդպես չանի, ավելի մեծ վատ բաներ կլինի, չի կարելի։ Մենք այդպես հարգում ենք այդ տղան, եթե այդ բանդում նստի 10 տարի, թող նստի, մենակ այդ անբարոյական բաներ մեր Եզդի օրենքի մեջ չլինի, այդպես ենք մենք։ Դե դա ճիշտ ասած, դա մեր լեզու ասած նամուսի համար անում, այդքան բանը նամուսի համար արել։ Դա մենք ճիշտ ենք նատում, որ այդքան բանը ինքը արել է։
Այսինքն եթե քինը անբարոյականություն է անում կամ չգիտեմ ինչ որ սխալ քայլա ցույց տալիս, ամեն դեպքում Թասիբի առումով ճիշտ է, հա որ գնա։ Այո։ Ես դու արժանապատվությունը քրոջը հասցված դանակի հարվածներով պաշտպանելու համար Ազիզ Խուդոյանը օրեր առաջ տեղափոխվել է Կալանավայր, իսկ Ռուզան Խուդոյանը ծանր վիճակում հիվանդանոցում է բժիշկների հսկողության տակ։ Սոսե Վաղդասարյան, Վազգեն Համբարձումյան, առաջին լրատվական։ Ադրբեջանցի հայտնի իրավապաշտպան Ինթի Գամալիևն ազատ արձակվեց Բաքվի Գերագույն դատարանն այսօր որոշում կայացրեց նրա հանդեպ որպես խափանման միջոց ընտրել պայմանական ազատազրկումը 5 տարի ժամկետով։ Գերագույն դատարանը վճռել է անհապաղ ազատ արձակել 2014 թվականի օգոստոսից բանտում գտնվող Ալիևին։ Ազատության ադրբեջանական ծառայության հետ զրույցում հայտնել է Ալիևի պաշտպանը։ Կալանավորվելուց ի վեր շուրջ 1.5 տարի Ինթի Գամալիևի պաշտպանները փորձում էին ապացուցել նրա անմեղությունը, իսկ միջազգային հանրությունը նրա ազատ արձակումը Ադրբեջանի հետ հարաբերությունների բարելավման պայմաններից մեկն էր համարում։ Ադրբեջանական արդարադատությունը, սակայն, անկոտրում էր 53-ամյա իրավապաշտպան, ով միջազգային ամբիոններից հաճախ էր հանդես գալիս Ադրբեջանի իշխող վարչակազմի հասցեին սուր քննադատությամբ, դատարանի կողմից մեղավոր է ճանաչվել մասնավորապես հարկերից խուսափելու ապո Ինի ձեռնարկատիրության և ծառայողական դիրքի չարաշահման մեջ և դատապարտվել 7.5 տարվա ազատազրկման։ Ինձ ձերբակալել են իմ իրավաբանական գործունեության պատճառով։ Ես Մարդու իրավունքների Եվրոպական դատարան ավելի քան 200 գործ եմ ներկայացրել, որոնցից ավելի քան 40-ը կապված է խորհրդարանական ընտրությունների հետ։ Դատարանում հանդես գալով եզրափակիչ խոսքով անցյալ տարվա ապրիլին հայտարարում էր Ալիևը։ Նրա խոսքով կառավարությունը մեծ ջանքեր է գործադրել, որպեսզի այդ գործերը դատարան չհասնեն և լուծում չստանան։ Բնականաբար դա Ադրբեջանի ղեկավարության մոտ զայրույթ է առաջացնում, պնդում էր Ինտի Գամալիևը։ Մինչ ադրբեջանական դատարանները մերժում էին Ալիևի փաստաբանների միջնորդությունները նրան ազատ արձակելու պահանջով, բանտում գտնվող իրավապաշտպանի առողջական վիճակը գնալով վատարանում էր։ Անցյալ տարի հայտնի դարձավ, որ Ալիևի մոտ հայտնաբերվել է պարանոցային օստեոխոնդրոզ և միջվողային սկավառակի պրոտրուզիա, ինչի պատճառով նա դժվարությամբ էր տեղաշարժվում։ Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը դատապարտելով Ալիևին բուժօգնություն չտրամադրելու Ադրբեջանի իշխանությունների որոշումը հայտարարել էր։ Ալիևի նկատմամբ նման ամոթալի վերաբերմունքը հիշեցնում է Մագնիցկու գործը։ Freedom House-ի և տասնյակ այլ հեղինակավոր կառույցների կողմից խղճի բանտարկյալ ճանաչված Ալիևը այսօր ներկա չէր Գերագույն դատարանում իր գործով լսումներին։ Պատժաչափը մեղմելու մասին միջնորդությունը, ինչպես նշում են ադրբեջանական լրատվամիջոցները, ոչ թե Ալիևն ու իր պաշտպանական կողմն են ներկայացրել, այլ անձամբ Ադրբեջանի գլխավոր դատախազը, ով հանկարծ հասկացել է, որ իրավապաշտպանի դեմ ավելի վաղ կայացված վճիռը 7.5 տարվա ազատազրկումը մեջբերում չափից ավելի խիստ է։ Այսպիսով Ինթի Գամալիևը դարձավ մեկը այն շուրջ 2 տասնյակի հասնող քաղ բանտարկյալներից, ով ազատ է արձակվում վերջին շաբաթներին։ Հիշեցնենք, Նովրուզի նախորեին Ադրբեջանի նախագահի ստորագրած հրամանագրով 148 հոգի, այդ թվում 14 քաղ բանտարկյալներ ազատ արձակվեցին։ Վերլուծաբանները նկատել են տալիս, որ Ադրբեջանի իշխող վարչակազմի ընդդիմախոսների նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունը տեղի է ունենում այդ երկրում ստեղծված տնտեսական ճգնաժամի Միացյալ Նահանգներում շրջանառվող Ադրբեջանի դեմ հնարավոր պատժամիջոցների սահմանման մասին օրինագծի ֆոնին։ Բելգիայի դատախազությունն այսօր հայտարել է, որ Բրյուսելում տեղի ունեցած ահաբեկչության գործով մեղադրանք է առաջադրել 3 ձերբակալված 4 անձանցից 3-ին՝ Յասին Ային, Մոհամեդ Բ-ին և Աբուբաքեր Օ-ին։ 3 ձերբակալված 4-րդ անձինը գլխավոր դատախազության այսօրվա հաղորդագրության հարցաքննելուց հետո ազատ են արձակել։ Գլխավոր դատախազությունը, հրապարակելով մեղադրյալների անունները, նախընտրել է զերծ մնալ հավելյալ տեղեկություններ տրամադրելուց։ Բելգիական ոստիկանությունը 3 Բրյուսելում և Անտվերպենում իրականացրել է 13 օպերատիվ գործողություն, մարտի 22-ին Բրյուսելի օդանավակայանում և մետրոյի 2 կայարաններում տեղի ունեցած պայթյունների մեղավորներին հայտնաբերելու նպատակով։ 3 ձերբակալվել էր 9 հոգի, առաջին հարցաքննության ժամանակ նրանցից 5-ին ազատել էին, 4-ի հարցաքննությունը շարունակել։ Այսօր հայտնի դարձավ, որ Բրյուսելում տեղի ունեցած ահաբեկչական ակտերի զոհերի թիվն ավելացել է ևս մեկով, հասնելով 35-ի։ Առողջապահության նախարար Մեգի դե Բլոքը Թվիտերում գրել է. «Այժմ Բրյուսելի հիվանդանոցի անձնակազմն ամեն ինչ անում է 4 քաղաքացու կյանքի համար»։
Հոլանդիայի դատախազությունը երեք հաղորդել էր, որ Ռոտերդամում ձերբակալվել է 32-ամյա ֆրանսիացի տղամարդ Ֆրանսիայի դեմ ահաբեկչության գործողություններ իրականացնելու կասկածանքով։ CNN-ի փոխանցումը եվրոպական անվտանգության մարմինները փնտրում են առնվազն 8 կասկածյալի, որոնք ըստ իրավապահների տվյալների առնչություն ունեն Փարիզում եւ Բրյուսելում իսլամական պետության իրականացրած ահաբեկչությունների հետ։ Վերջիններս բացի մեկից առնչություն են ունեցել Փարիզի համակարգված ահաբեկչական հարձակումների ղեկավարը համարվող անցյալ տարվա նոյեմբերի 19-ին Փարիզի ահաբեկչություններից հետո սպանված Աբդել Համիդ Աբաուդի եւ նույն գործով շաբաթներ առաջ Բրյուսելում ձերբակալված Սալահ Աբդեսլամի հետ։ Ֆրանսիայի եւ Բելգիայի անվտանգության մարմինները փետրվարին ծրագրել էին ավելի սերտ համագործակցել ահաբեկչական ակտերի կազմակերպիչներին եւ կատարողներին հայտնաբերելու նպատակով։ Բելգիական ոստիկանությունը երեք գործադրել է ջրցան մեքենա Բրյուսելում հարյուրավոր մարդկանց բողոքի ակցիան ցրելու նպատակով։ Մարտի 22-ին Բրյուսելում տեղի ունեցած ահաբեկչությունը դատապարտող հարյուրավոր քաղաքացիներից բացի ակցիային միացել են նաև ծայրահեղ ազգայնականներ, որոնք հնչեցրել են միգրանտներին երկրից քշելու եւ իսլամական պետության դեմ կոչել։ Բելգիայի վարչապետ Շարլ Միշելը բողոքի ակցիան համարել է անտեղի։ Բրյուսելի քաղաքապետն ասել է, թե ակցիայի մասնակիցները Բրյուսելից չեն, ժամանել են այլ քաղաքներից, մասնավորապես Անտվերպենից։